Maya Khachatryan, Հայաստանի Հանրային Հեռուստաընկերություն, հարցը սողում եմ պարոն կանցլերին. Ադրբեջանը արդեն 81 օր փակ է պահում Լեռնային Ղարաբաղը աշխարհին կապող միակ ճանապարհը Լաչինի միջանցքը, խախտելով այնտեղ գտնվող մարդկանց հիմնարար իրավունքներն ու նաև ստեղծելով հումանիտար ճգնաժամ. Ինչպես նշեց պարոն վարչապետը, փետրվարի 22-ին միջազգային Հագայի դատարանը որոշում կայացրեց, որով պարտավորեցրեց Ադրբեջանին ապահովել անձանց ու բեռների ազատ տեղաշարժը Լաչինի միջանցքով եւ այս որոշումը ենթարկել պարտադիր կատարման միջազգային իրավունքի տեսանկյունից, բայց Ադրբեջանը մինչ օրս փակ է պահում Լաչինի միջանցքը, ինչպես է գնահատում Ադրբեջանի կողմից ՄԱԿ արդարադատության միջազգային դատարանի այս որոշման անտեսումը։ Շնորհակալություն։ Schönen Dank für Ihre Frage und nochmal die sehr ausführliche Schilderung der Շնորհակալություն ձեր հարցի համար եւ մանրամասն ներկայացրեցիք իրավիճակի մտահոգիչ լինելը։ Մենք արդեն խոսել ենք մեր քննման ժամանակ, ուզում եմ կրկնել այն, ինչ որ հստակ ասացի սկզբում, մենք ինքնորոշման իրավունքի կողմնակիցն ենք եւ նաեւ տարածքային ամբողջականության սկզբունքի եւ դրանց թվում են նաեւ որ ընդհանուր առմամբ պետք է անվտանգությունը ռեգիոնում բարելավենք։ Եվ մենք մանրամասն խոսեցինք այդ հարցի մասին եւ ուրախ եմ որ ԵՄ խորհրդի նախագահ Շարլ Միշելը մասնակցում է միջնորդում է եւ մենք նույնպես մենք մեր ջանքերն ենք եւ դերը ունենք իսկապես դժվար է եւ առաջնորդությունը շատ կարևոր է իմ գործընկերոջ առաջնորդությունը շատ եմ ողջունում իսկապես տպավորիչ է այս ծանր իրավիճակում